Հրատապտեղեկատվությունը ներկայացնում են հիմա ձեր ուշադրությանը շատ կարևոր։ Եվ այսպես քաղաքական դաշտ են փորձում մտցնել Ռուբեն Վարդանյանին, ով որ Ռուսաստանի Դաշնությունում հայտնի գործարար է, Հայաստանի համար մեծ բարեգործական աշխատանքներ է տարել, բայց քաղաքական դաշտ մտնելու մասին նա երբևիցե չի խոսել։ Ինչ է պլանավորված, ոչ ոք չգիտի, բայց ենթադրությունները շատ են։ Ենթադրությունների հիմնական շարքում ընկած են հետևյալը, որ Ռուբեն Վարդանյանը կդառնա իշխանության անդամ այսօրվա և նա գալիս է փոխարինելու Նիկոլ Փաշինյանին, Փաշինյանն էլ պատրաստվում է փոխարինել Արմեն Սարգսյանին։ Շատ կողմեր ասում են, որ սա Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի Դաշնության պայմանավորվածությունն է։ Ինչպես է սա ստացվել։ Արմեն Սարգսյանը, քանի որ եկել էր Անգլիայից, նրան դիտարկում են ռուսական կողմը այնպես, որ նա եկել է Անգլիայից ու չի կարողանալու նորմալ աշխատանք դրսևորել Ռուսաստանի Դաշնության հետ, հետևաբար ռուսները կցանկանային, որ Արմեն Սարգսյանը փոխարինվեր։ Դաշտում մարդ չեն տեսել և գտել են մի այնպիսի մարդու, որ երբևէ քաղաքական դաշտում չի եղել և անգամ անցյալ ընտրություններին քաղաքական հայտ չի ներկայացրել, և այսօր որոշումա, որ ինքը պետք է մտնի քաղաքականություն։ Դա կոնկրետ քայլ է իշխանության գալու, և այդ իշխանության գալը կստացվի այն ժամանակ, երբ այս իշխանության հետ համագործակցություն կձևավորվի և տվյալ նպատակը կկատարվի Արմեն Սարգսյանի կուղարկեն տուն և նրան կփոխարինեն։ Եվ եթե այդպես լինի, ուրեմն Նիկոլ Փաշինյանը դառնալու է նախագահ և երկիրը այսօրվա կառավարման ձևով կառավարելու է վարչապետը, այսինքն եթե այդպես ստացվի, Ռուբեն Վարդանյանը։ Կամ էլ լինելու է այնպես, որ մինչև նրա ակտիվ քաղաքականությամբ զբաղվելը երկրում փոփոխություններ մտցնեն և սկսեն նորից կիրառել նախագահական կառավարման ռեժիմը, որպեսզի ով որ առաջիկայում զբաղեցնի նախագահի պաշտոնը, նա լինի երկրի ղեկավարը և հետևաբար կստացվի այնպես, որ Վարդանյանը կգա օգնության Փաշինյանի, որպեսզի Փաշինյանը փոխի վարչապետականից նախագահական կառավարման ռեժիմի և հետո անցնի նախագահական կառավարման, այսինքն ուղղակի այստեղ տեղափոխություններ է լինում, իշխանությունը իր դիրքերը կփորձի ամրապնդել։ Նիկոլ Փաշինյան տեսնում է, որ ազգային ժողովում մեծամասնություն ունենալով որևէ բան չի կարողանում փոխել, որովհետև մեծամասամբ հավաքվել են մարդիկ, ովքեր որ անպիտաններ են։ Պետության համար ոչինչ չեն նշանակում այդ մարդիկ, հիմնականում նրանք են և շատ ելույթներ, ուղղակի դատարկաբանություն է և նման ելույթներ լսելուց հայ ժողովուրդ հասկանում է, որ երկիրը նման մարդկանց ձեռքերում թողնելով կորցնելու ենք։ Դրա համար ազգային ժողովը չպետք է ղեկավարի երկիրը, երկիրը պետք է ղեկավարի մեկ հոգի, որպեսզի պատասխանատվությունը երկու բաժանում են այսօր մեկը մյուսի վրա, այս ժամանակ պատասխանատվությունը կընկնի մեկ հոգու վրա, միայն երկրի ղեկավարի վրա։ Ինչպես տեսնում ենք, Արմեն Սարգսյանը ևս մտադիր է հեռանալ, որովհետև նա իր այդ պաշտոնին մնալու համար որևէ իմաստ չի տեսնում։ Արմեն Սարգսյան ոչինչ չի անում այս երկրի համար և մարդ, ով որ պատերազմի ավարտը իմանում է մամուլից, մարդ, ով որ ամեն օր գտնվում է տարբեր երկրներում, տարբեր հանդիպումներ է անցկացնում, բայց դրանից որևէ բան Հայաստանի համար չի փոխվում, ուղղակի ծախսվում է պետական բյուջեն Արմեն Սարգսյանին այստեղից այնտեղ տեղափոխելու համար, տվյալ մարդու հեռանալը ուղղակի առաջնային կլինի։ Սարգսյանը կարող է շուտով կալանավորվել։ Բադեն-Բադենի վերաբերյալ քնչական ծառայություններում նյութեր են նախապատրաստվում ընդդեմ Սերժ Սարգսյանի, թե ինչպես ստացվեց, որ հայկական պետական ինքնաթիռը ինչ որ ժամանակ չվերթներ է կատարել Բադեն-Բադեն ու վերադարձել Երևան։ Մի խոսքով, այստեղ պետական դիրքի չարաշահում կա, այստեղ կա փողերի վատում, այստեղ կա նաև թալան, շատ մեծ թալան, որը ծախսվել է կազինոների համար, ինչպես որ հայտարարեց Խաչատուր Ցուկյասյանը, որ Սերժ Սարգսյանի մեծ շոկներով փող էին հասցնում Բադեն-Բադենի կազինոներ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների համար նախատեսված պետական ինքնաթիռով։ Եվ հիմա էլ Արթուր Վանեցյանը, չէ՞, որ Սերժի փրկի, Արթուր Վանեցյանին որոշները նաև վերջին դեպքերից հետո համարում են Սերժ Սարգսյանի խորտ որդի,
Որովհետև Արթուր Վանացյանը 2018 թվականին աշխատեց Սերժի օգտին, դրա համար գրավեց Սերժ Սարգսյանին ու ինքը դարձավ Սերժ Սարգսյանի կուսակցության գլխավոր անդամը եւ Սերժի կուսակցության հետ մասնակցեց ընտրություններին ու հայտնվեց ազգային ժողովում հանրապետականների հետ միասին։ Սերժ Սարգսյանի հետ միասին, ում դեմ ինքը 2018-ին իբր թե պայքարում էր, բայց իրականում շպիոնություն էր անում իշխանության մեջ Սերժի համար։ Սա է ամբողջ իրականությունը, թե ով էր Արթուր Վանեցյանը։ Արթուր Վանեցյանը Սերժի կորտ որդին էր, այսպես ասած, չդավաճանեց իր քաղաքական հայրիկին։ Քաղաքական պայքարը ընթացել, եւ այդ քաղաքական պայքարում ցավոք սրտի կան քաղաքացիներ, որոնք իրենց ապագան կապել են Սերժ Սարգսյանի կամ Արթուր Վանեցյանի հետ։ Սրանք մարդիկ են, ովքեր որ ամբողջ ժողովրդի կողմից մերժվածներ են։ Ռոբերտ Քոչարյանը ավելի շանս ուներ վարչապետ դառնալու, քան օրինակ սրանք, եւ ընդհանրապես համեմատելու էլ չէ, համեմատելու բան չէ, այո։ Ռոբերտ Քոչարյան ու Սերժ Սարգսյան լրիվ տարբեր բաներ են։ Ռոբերտ Քոչարյանը կազինոներում չէր խաղում, Ռոբերտ Քոչարյանը Շուշի չէր հանձնում, բայց ստացվեց, որ Շուշին այսօր հանձնվեց որոշների ձեռքով, եւ հենց նույն Սերժ Սարգսյանն էլ իր մեղավորությունը ունի այսօրվա պարտության համար, որովհետև բանակցությունները հենց Սերժի խոսքերով իր օրոք, իր ձեռքով մտցրվել են փակուղի։ Իսկ փակուղում իրավիճակը միշտ է լինում է պայթունավտանգ, շոկային, եւ եղավ այն, ինչ եղավ, պատերազմը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ հարուցված քրեական գործ կար, բենզինի գործը, որը չգիտենք ինչ եղավ, կարճվեց, վերացվեց, ոչնչացվեց։ Այդ քրեական գործով Սերժիկ Սարգսյանը շարունակում է իր ազատ կյանքը վայելել, բայց Բադեն-Բադենների վերաբերյալ դեռևս մի շարք հետաքննություններ պետք է իրականացվի, հատուկ մարմինները պետք է աշխատեն, եւ պետք է պարզվի, արդյոք Խաչատուր Սուքյասյանը այս դեպքում ճիշտ էր, թե ոչ։ Չնայած նրան, որ Խաչատուր Սուքյասյանը եւ Սերժ Սարգսյանը տասնյակ տարիների թշնամիներ են, թե քաղաքական առումով, թե անձնական խնդիրների առումով, Սերժ Սարգսյանի օրոք Խաչատուր Սուքյասյանի ձեռքից խլվել են գործարաններ, եւ Խաչատուր Սուքյասյանը թշնամանք է ունեցել Սերժ Սարգսյանի եւ իր թիմակիցների դեմ, չնայած նրան, որ 90-ականներին Տեր Պետրոսյանի օրոք Խաչատուր Սուքյասյանն էլ հարստացել է այնպիսի ճանապարով, ինչը որ օրինակ ժողովրդին հայտնի չէ, եւ հույս ունենք, որ մի օր դա էլ կբացահայտվի, թե վերջապես ու որտեղից ինչքան միլիարդներ